Քաղաքացիները սկսել են դժգոհել անկանխիկի շրջանառության մեծ ծավալներից եւ ասում են, որ լրացուցիչ անարմարություններ է առաջացնում անկանխիկը, նաեւ շատ տեղերում վճարային տերմինալների խնդիր կա անկանխիկով վճարում անելու, չգիտեմ, այսօր տեսնենք մետրոյի կայարաններում, պարզվում է, որ միայն Թելսելից պետք է օգտվես, որ վճարես, ու այդ կանխիկի շրջանառության ցած կտրուկ նվազեցումը եւ դրան համաժեք անկանխիկի հետ դրան համապատասխան պայմանների ստեղծումը լրացուցիչ բարդություններն առաջացնում։ Ինչ կասեք սրան այդ կապված։ Նախ կարծում եմ, որ անկանխիկի ուժի մեջ մտնելուց հետո այդ դժգոհությունները կամաց-կամաց պիտի որ վերանան, որովհետև սկզբնական շրջանում է դժվար լինում, երբ որ քաղաքացիների համար անսովոր է, բավարար չափով post terminal-ներ չկան, հիմա այդ ամեն ինչը կամաց-կամաց կարգավորվում է, իսկ ձեր բերած օրինակը հակառակի մասին է վկայում։ Ձեր բերած օրինակում, ինչի ես եմ կարդացել, այդ ընդդեմն է, որ քաղաքացին ինքը ուզում է անկանխիկ վճարի, բայց այդ համապատասխան սարքը չկա, այսինքն քաղաքացին ոչ թե դժգոհում է անկանխիկ, այլ դժգոհում է նրանից, որ դեռևս սարքավորումներն ու ենթակառուցվածքները անկանխիկ շրջանառության չափանիշներին չեն ասել, կարծում եմ տիպի բողոքները առիթ պիտի հանդիսանան, որ պրոցեսները մաքսիմալ արագ տեղաշարժվեն։ Իմ հարցը դրա մասին է, որ մի կոմից օրենք ընդունում եք, մյուս կոմից այդ ենթակառուցվածքները պատճաշ չեք կազմակերպում։ Չի կարելի այնպես անել, կամ հնարավոր չի, որ ամեն ինչը այնպես հալեցյուղին մնա միանգամից ընդանա, որովհետև մեր հասարակության համար այդ փոփոխությունը իրականում բավականին մեծ տեղաշարժ է, եթե այլ երկրներում ինքնաբերաբար են դրան գնացել, որովհետև անկանխիկ դրամաշրջանառությունը մարդկանց համար ավելի հասկանալի ու պարզ եղել, ու շատ եվրոպական երկրներում կանխիկ փող իրենց մոտ պահել մարդիկ ուղղակի չեն պատկերացնում, բացառության որոշ դեպքերի մեր համար դա մեզ համար դա նորություն էր, բայց ես էլ եմ ընդունում, որ իհարկե կան տեղեր, որտեղ մենք պիտի մի քիչ ավելի տեմպերը արագացնենք, որ այդ դժվարությունները հատկապես սկզբնական շրջանում էին հայտեկել, ու մենք էլ դրա մասին խոսել ենք, հատկապես կհիշեք, երբ որ ՀԴՄ-ների հետ կապված, որոնք պիտի նաև քարտեր սպասարկեն, մենք խնդիր ունեցանք, որը հետո բանկերի հետ համագործակցությամբ լուծվեց։ Իդեպ դուք միտում այն է, որ ստվերը պետք է կանխվի, ստվերային շրջանառությունները դրանից նվազեցվի, ու նաև որոշակի սահմանաչափեր եք դնում կանխիկ եւ անկանխիկ գործարքների, բայց միևնույն է, քաղաքացիները ինչ որ ճանապարհներ գտնում են նախ այդ ամենը կանխիկով անելու, եւ երկրորդ, դուք իրատեսական կամ ռեալ համարում եք այդ անկանխիկի օրենքների ընդունմամբ, խստացմամբ ամբողջությամբ բացառել ստվերային շրջանառությունները։ Ստվերային շրջանառությունը ոչ մի դեպքում ամբողջությամբ հնարավոր չի բացառել, նաև անգամ այն երկրներում, որտեղ գրեթե կարելի ասել 99%-ով անկախիկ շրջանառությունը ստվեր կա, այսինքն ստվերը բոլոր տեղերում կա, բայց սա լրացուցիչ խթան է, որպեսզի մարդիկ իրենց եկամուտներն ու ծախսերը ցույց տան, որովհետև անկանխիկ շրջանառությունը արդեն ամբողջական շղթան ապահովում է պետական մարմինների համար, տեսանելիությունը ապահովում է, բայց մյուս կողմից նաև քաղաքացու համար դա հարմարավետ միջոց, որովհետև այն ծառայությունները, որոնցից օգտվելու համար քաղաքացին պիտի ֆիզիկապես տեղից տեղ տեղաշարժվեր, կամ ինչ որ տրանսպորտի վրա ծախս կատարել, ժամանակ ծախսել, նյարդեր ծախսել, հիմա դա ամեն ինչը հնարավոր անել օնլայն տարբերակով։ Հիմա օրինակ դուք մեքենաների առողջարկի կամ այլ խոշոր գույքի առողջարկի հետ կապված սահմանաչափ եք դրել, որ 300 000-ից ավելի դեպքում պետք է արդեն անկանխիկ լինի բանկային փոխանցումներով, բայց կարծում եմ դուք էլ տեղյակ կլինեք, որ այդ առողջարկները հենց 10 միլիոն դրամանոց մեքենա նույնիսկ գրում են 300 000 դրամ սիմվոլիկ գումար, եւ մեծ հաշվով դա չի աշխատում։ Տեղյակ ենք իհարկե այդ խնդիրներին, այդ սահմանաչափը ոչ միայն մեքենաների ու անշարժության համար, ընդհանրապես բոլոր գործակների համար, բացառությամբ օրինակ որոշ ծառայությունների, որտեղ ընդհանրապես շեմ չկա, ասենք բժշկական ծառայությունների, այդ սահմանաչափը գործում է։ Անշարժույթի դեպքում մենք ինքներս բարձրացնել ենք մի խնդիր, երբ որ անկանխիկ ընդունումից հետո ավելացել են նվիրատվության գործակները, այսինքն քաղաքացիները արկու վաճառքի փոխարեն ձևակերպում են նվիրատվություն, մեքենաների դեպքում նույնպես այդպիսի խնդիր ունենք, բայց խնդիրը գալիս է նրանից, որ քաղաքացին ի սկզբանե իր եկամուտը բանկային համակարգի միջով չի ձևակերպել, եւ այդ եկամուտը ինքը, եթե ուզում է օրենքին համապատասխանալ, պիտի նախ տանի մի հատ բանկում իր հաշվին այդ գումարը դնի, հետո այդ բանկային հաշվից փոխանցեն մյուս մարդու բանկային հաշվին, որտեղ կարող են հարցեր առաջանալ բանկի կողմից, կամ կարող են մյուսը չի ուզում իր հաշվին այդպիսի եկամուտները դրան, եւ որոշ դեպքերում քաղաքացիները փորձում են այդ
այդ ճանապարհը շրջանցել, բայց քաղաքացիները տեսնում են, որ պետությունը կարծես միջամտում է իրենց անձնական կյանք, մտնում է համարյա անկողին բարձի տակի փողերն է նայում։ Երկրներում պետությունը այսպես թե այնպես որոշակի չափով միջամտում է քաղաքացու ոչ թե անձնական կյանքին, այլ ֆինանսական շարժերին, որովհետև դրա արդյունքում են գեներացվում հարկերը ու պետությունը այդ մեխանիզմով աշխատում, եթե ընդհանրապես ամեն ինչը թողնել ինքնահոսի, պետական համակարգը պարզապես չէր աշխատում, դրա կարիքը չէր լինի։ Բանկային գաղտնիքի մասին օրենքն էլ կարծեմ ընդունվել, չէ՞, արդեն ինչ-որ ձևով։ Բանկային գաղտնիքի մասին օրենքը շուտով է ընդունվել, երևի նկատի ունենք փոփոխությունները։ Բանկային գաղտնիքի մասին օրենքում մի փոփոխություն է կատարվել եկամուտների հայտարարագրման համակարգի հետ կապված, որտեղ պետական մարմինը, այսինքն հարկային մարմինը, իրավունք է ունենալու հայտարարագիր լրացնող քաղաքացիների բանկային տվյալներից ընդամենը երկու տվյալ ստանալ ամբողջ տարվա ընթացքում, ինչքան մուտք է եղել, մեկ թիվ, ոչ թե որտեղից, քանի անգամ, ինչ աղբյուրներից եւ որքան ելք է եղել, ծախս եղել եւ մեկ էլ այդ թիվը։ Հետո այդ ամեն ինչը համադրելով արդեն հայտարարել։ Այդ ավելի լայն սպեկտր չէք վերցրել, կարծեմ հետո նվազացվեց։ Չէ, այդ ամբողջ իմաստը, որ հիմա եթե այլ են ասում, որ միջամտություն է, որ պետությունը ուզում է տեսնի, օրինակ Բաբկեն Թունյանի այս վերջին 1 միլիոնը ինչ շարժա ունեցել տարվա ընթացքում, քանի միլիոն իր եկամուտների հետ համադրի, չգիտեմ ինչ անի։ Հետևյալներ, եթե քաղաքացի լրացնում է եկամուտների հայտարարագիր, որի իմաստն է, որ պետությունը ավելի լավ ճանաչի իր քաղաքացուն, իր սոցիալական վիճակը, ճիշտ քաղաքականություն կիրառի, թիրախային խմբերին ճիշտ որոշի, որոնպես չստացի, որ ասենք օրինակ մի քանի 100 միլիոն դրամի ավանդ ունեցողը պետական արտոնություններից օգտվի կամ նպաստներից օգտվի, այդ համակարգերը դրա համար է նախատեսված։ Հիմա եթե քաղաքացին կարող է իր հայտարարագրում ներածնի, որ ինքը տարեկան ունեցել է, ենթադրենք 1 միլիոն դրամ եկամուտ, եթե հարկային մարմինը տեսնի, որ ինքը տարվա ընթացքում ունեցել է 5 միլիոն դրամի եկամուտ, բնականաբար իր հարցեր են առաջանալու ու այդ դեպքերի հետևից հարկային մարմինը։ Հիմա եթե մարդ ուղակի բարձի տակ պահազգումար ուներ 1, ասենք տարիների ընթացքում, շարունակություն է ստացել հարազատ են նվիրել այդ գումարը կանխիկ կամ բանկում փող է հավաքել, կասայում, բանում, դրամարկը ուներ փոքր, այդտեղ փող է հավաքել մի քանի տարվա մեջ, ասենք չգիտեմ ինչքան կուտակել, կամ մի կենցաղային օրինակ վերեմ, գեղեցիկ կինը հարուստ սիրեկան ունի, այդ սիրեկան իրեն բարաբերաբար ապահովել է տարբեր բաներով, մեքենայով, ոսկեղենով, գումարներով, այդ ինքը ոնց գնա, օրինակ հարկային մարմինին ինչ ասի, սիրեկանը սա տվել ես կամ փող։ Ուրեմն եկամուտների տողում կան եկամուտների տարբեր տեսակներ, աշխատավարձ, շահաբաժին, նվիրատվություն, կարող է լրացնել նվիրատվություն, պարտադիր չի լրացնի, թե այդ նվիրատուն իր հետ ինչ հարաբերությունների մեջ է գտնվում, բայց ուզում եմ նաև նշել, որ հարկային մարմինը փոքր շեղումների հետևից չի գնալու, որովհետև անգամ ցանկության դեպքում այդ պետությունը այդքան ռեսուրս չունի։ Այդ Range Rover, որ նվիրի այդ փոքր շեղումը, մեծ շեղումներին, իսկ այդ մեծ շեղումների դեպքում այդքան գումար բարձի տակ պահելը մի քիչ այդքան էլ հավանական չի, որովհետև բարձրապես ֆիզիկապես կարող է չտեղավորվել։ Պետությունը չի ուզում միջամտել մարդկանց անձնական կյանքին, ցանկացած երկրում բոլոր ժամանակներում պետությունը միշտ ցանկացել է միջամտել մարդկանց անձնական կյանքին, բայց դրա համար կան փող զսպող մեխանիզմներ, դրա համար կա ազգային ժողով, կա հասարակություն, ընդդիմություն եւ պետք է չմոռանալ, որ պետությունը ասված է, այսինքն կառավարություն ասվածը փոփոխական է, այսօր մեկն է կառավարություն, վաղը մյուսը պիտի լինի, այսինքն այդ ամեն ինչը պիտի ինստիտուցիոնալ լինի ու կայուն հիմքերի վրա լինի։ Վերջին հարցը, Վահան Քերոբյանը գնաց, եկավ Գևորգ Պապոյանը, հետաքրքիր Գևորգ Պապոյանը Վահան Քերոբյանի արածները կամ հատկապես խոստացած չարացները շարունակել է, օրինակ չոր նավահանգիս պետք է կառուցել, լաստանավ պետք է գծի տակ դնենք, աշխատեսնենք, այլ ինչ-որ բաներ, սեպու 1 պետք է լիներ, սեպու 2 պետք է լիներ։ Ինչն ասած, ավելի ճիշտ կներ այդ հարցը պարոն Պապոյանին ուղեք, բայց ես կարծում եմ, որ իհարկե ամեն նախարար ունի իր ծրագրերը եւ իր, այսպես ասեմ, իր նախասիրությունները կամ իր մոտեցումները, բայց նախարարությունն էլ ինքը ինստիտուցիոնալ կառույց է ու այդ ինստիտուցիոնալ շարունակությունը պետք է ապահովի, այսինքն չի կարող նախարարի փոխվելուց նախկին նախարարի օրոք տեղի ունեցած բոլոր ծրագրերը կասեցվեն։ Հիմա լաստանավը կունենանք, թե չենք ունենա, թե այդ փոզմի շեղավ այդ մի թեման։ Ես չեմ կարող ասել, որտեվ այդ հարցին չեմ տիրապետում, դրա համար եմ ասում, ավելի ճիշտ նախարարի ինքը պատասխանի։ Ես կարծում եմ, որ այն բոլոր ծրագրերը, որոնք դեռևս արդիական են եւ դրանց իրագործումը նպատակը հարմար կհամարի, բոլոր ծրագրերը կշարունակեն։ Դուք լսել եք Քերոբյանի հարցազրույցը, որտեղ խնդիրներ է մատնանշում կառավարության տարբեր շանթամների հետ պրոբլեմների մասին խոսում։ Լսել եմ։ Եվ ինչ կասեք։ Լսել եմ։
Ունեք դուք որ նախարարինեք թույլ կտեք ձեզ ազատանորենը զանգեր կամ չգիտեմ փող վարչապետը։ Դիտի հարցերի չպատասխանեմ, ես անկախ նրանից ինչ պաշտոնի կլինեմ կամ չեմ լինի, բաներ կա որ այսպես տենքս չի կարելի թույլ տալ անկախ նրանից պաշտոնյա ես, պետական ծառայող ես, մասնավորում ես աշխատում։ Այսինքն կառավարության որոշ պաշտոնյաներ ամեն դեպքում փորձում են միջամտել։ Ես չգիտեմ, այդ հայտարարությունը արել, եթե նպատակը հարմար է համարում, կարող եք այդ հայտարարության հետևից գնալ։ Թիմում խնդիրներ ուներ, թե կուս ԿՊ-ի օրինակ ֆրակցիայի հետ ասում։ Մեր այդ խնդիրներ չունեցել, իհարկե տարբեր հարցերի շուրջ մասնագիտական տարաձայնություններ ունեցել են, բայց որևէ այդպես կոնֆլիկտային իրավիճակներ չեն ունեցել Պարոն Քերոբյանի հետ։ Շնորհակալ եմ։